Խոստացածի պես այսօր անդրադառնում եմ անալիտիկի աղմկահարույց գործին ու դրա հետևում թաքնված մութ կողմերին։ 5-րդ տարին է սկսում, ինչ ես խորհրդարանում, քվեարկում եմ բացառապես ժողովրդի շահից։ Ելույթներ եմ ունենում կոնկրետ քննադատելով թալանն ու անարդյունավետ կառավարումը։ Նշում եմ թվեր, ընդգծում երևույթներ, ցուցադրում փաստեր։ Շրջանառության մեջ եմ դնում միմիայն հանրային շահից բխող օրենքներ։ Արտաքին հարթակներում էլ ներկայացնում եմ երկրիս շահը։ Գետ մեկ մարդու այստեղ չեմ վիրավորել։ Գործել եմ բանակցային ձևաչափով, խոսել եմ խիստ, բայց հավասարակշռված ու զուսպ անկախ որևէ բանից։ Ուստի որն է պատճառը ինձ ու թիմակից ներից զրպարտելու, անձնական կյանքից տեղեկություն պեղելու, վիրավորելու ու զրպարտելու։ Որ չխոսեմ պետական փողերի մսխումից, որ ելույթներս չնպաստեն ապաշնորների հրաժարականներին, թե որ վարկանիշս չաչի, որ մի քանի 100 միլիոն գողացած պետական փողերի մասին ելույթը կատաղեցրեց ստահակներին, նպատակը լրացնելն է, թե համ լրացնելը, համ էլ շորթելով փող աշխատելը։ Ինչ է նշանակում 6 անգամ ասուլիսի հրավիրել, որից հրաժարվում եմ, ու հետո գրել է, որ պատգամավորը կապրիզներ է անում պատերազմի ժամանակ, թեմա պատրաստելով ադրբեջանական կայքերի համար, ու դրանից հետո գումար ուզել ամսական կտրվածքով, բայց հետո պարզվեց, որ սրանց թիկունքում կենդանաբանական օրգանիզմներ կան, որոնք այս օրերին հիստերիայի մեջ են ընկած ոստիկանական տպավորություն թողող կայքերով ու ֆեյսբուքյան էջերով, բացահայտ տականքություններով, ապազգային մակարդակի անբարոյական ստով ու այլանդակությամբ են դրսևորվում։ Շորթողին զոհ են սարքել ու սեփական փտախտի հոտն են տարածում ինտերնետով մեկ։ Գործում է այդ խումբը շատ փնթի, հետքեր ու պոչեր են թողել տարբեր տեղեր, կյանքում և էլեկտրոնային աշխարում։ Բոլոր փաստերը կուտակված են, նախաքննությունը տիրապետում է դրանց բավարար չափով շատ հեռու գնալու համար։ Այդ կայքերի հետ կապված փաստաբան կոչվողների խումտան, որը թաթախված է բազմաթիվ պատմությունների մեջ ու փողի դիմաց մարդ վարկաբեկելու բիզնեսով է զբաղված, մեծ հետաքրքրության առարկա է դարձել։ Բուրգի գործով անցնող Վանոյի արտակ կոչեցյալն էլ այս անգամ իր հետևից շատ մարդ է տանելու։ Գործի հետ կապված որոշ պաշտոնյաների անունները ներկայացվել են արդեն քննությանը։ Գտնում եմ, որ այս ամենն իմ քաղաքական գործունեության ուղիղ հետևանք է, իսկ օրենքի թակարդն ընկած հանցագործին փրկելու խնդիր ունեն նրանք, ովքեր վառվում են հասկանալով, որ նրանց օրերը հաշված են, ուստի քննությունն ու ժամանակը կդնեն ամեն ինչ իր տեղը շատ մոտ ապագայում։ նրանց պաշտպանելու միակ ձևը հիմա հանրային կարծիքը փորձել իմ դեմ հանելն է, հայհոյելն ու վիրավորելը։ Պատիժը մոտ է ու անդառնալի բոլորի համար, ով սրա հետ կապված է եղել ու է, անկախ դիրքից ու հզորությունից։ Եթե